Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր High Art Online, կերպարվեստի եւ աճուրդի կենտրոն։ High Art Online նախագիծը եւ AA Auction կերպարվեստի աճուրդի կենտրոնը ներկայացնում են կերպարվեստի դասական աճուրդ։ Աճուրդը կկայանա ապրիլի 19-ին Ոսկե դար պատկերասրահում։ Հասցե Սպենդիարյան 5։ Լոտերն արդեն ցուցադրվում են։ Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը եւ եթե կան հարցեր, որոնք գուցե հետաքրքրել են ձեզ, բայց երբեք չեն հնչել, առաջարկում ենք միանալ մեզ բաց հայտելու շոու բիզնեսյան հայելու հակառակ կողմը։ Ողջույն, եթերում Փոպարտն է։ Այսօրվա մեր հյուրն ԱՄՆ-ում հաստատված այն երգիչներից է, ով իրեն համարում է հայկական Կոպերֆիլդը։ Նրա երգերը գիտեն բոլորը, սակայն վիզուալ չեն ճանաչում շատերը։ Երաժշտության հանդեպ սերը նրա մոտ ի հայտ է եկել դեռ 3 տարեկանից, իսկ արդեն 13 տարեկանում նա ցույց է տվել այդ սիրով վառ պտուղները, կատարելով հեղինակային իր առաջին ստեղծագործությունը։ Երկար տարիներ ապրելով Միացյալ Նահանգներում նա իրեն համարում է իսկական հայ, կարոտում է Հայաստանը, հիշում Գյումրին եւ չի մոռանում տարվա ընթացքում մի քանի անգամ վերադառնալ իր հայրենիք։ Այսօրվա մեր հյուրը հայ աղջիկներին ամենաշատը գնահատող եւ իր կողքին միայն հայուհի տեսնող երգիչ Կարեն Բոքսյանն է։ Я парень с Кавказа, люблю везде гулять. Я парень с Кавказа, хочу вам рассказать. Այսօր մի հատ ինձ email էին ուղարկել, բարև ձեզ Կարեն ջան, դուք վերացի եք։ Տղեր քեզ ինչ լավ որ ա, արա վայ վայ վայ, իմ օջախում մեծ տոնա, արա վայ վայ վայ։ Ես ընդ թակնված ինձ ինչ որ դեմքերից եմ էլի, որ սեպայուտ պեսնի, նոնի знают кто он, էլի։ Ты в моей душе сильна, самая прекрасная моя. Միտում չունենք, որ ինչ որ չէ մի բայր կան էլի։ Ունես դու այդ միտումը։ Չէ, ունեմ։ Ուդու քոչը դա մորի քարա։ Ու քոչը դա գալե дорога белая. И слышен стон соседей. Любовь моя, ну что ты сделала? Ողջույն Կարեն, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Զրույց ուզում ենք սկսել քո ամենաթարմ նորությունից, Մենահամերգից, որը տեղի ունեցավ ապրիլի 7-ին։ Դու այնտեղ կատարեցիր քո հին եւ նոր ստեղծագործությունները, կխնդրեինք մի փոքր կիսվեիր մեզ հետ քո տպավորությունների մասին։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզանից, որ այսօր ես ձեզ ձեր հյուրն եմ, ուրախ եմ այսօր այստեղ գտնվել եւ ամենաբարձր եւ ամենաջերմ տպավորություն եմ ստացել ապրիլի 7-ի ելույթից հետո եւ այդ բարձր եւ ջերմ տպավորություններով ես կմեկնեմ հետ Միացյալ Նահանգներ եւ մի խոսքով կկիսվեմ իմ հարազատների եւ իմ ընկերների հետ այդ օրվա տպավորություններով, քանի որ Հայաստանի հանդիսատեսը միշտ տարբերվել է։ Տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում ես ելույթ եմ ունեցել, բայց Հայաստանի հանդիսատեսը ավելի ուրիշ զգացմունք ունի։ Քեզ ընդունում է մի ուրիշ ձև։ Միգուցե չես կարծում, որ քեզանից է դա, որովհետև չլինելով երկար տարիներ Հայաստանում, ուղղակի դու կարոտած ես Հայաստանի հանդիսատեսին։ Անկեղծ եմ ասում, ես միշտ կարոտով եմ գալիս եւ այդ ցավոք սրտի քիչ ժամանակով եմ գալիս, բայց փորձում եմ ամենան լավագույնը քաղեմ, այդ կարոտս առնեմ ու հետ վերադառնամ։ Խոսեցիր հանդիսատեսի ջերմության մասին, այն միշտ էսպիսի կարծիք կա, որ հայ հանդիսատեսը ավելի բծախնդիր է։ Եվ դու թեկուս քո մտքում, եթե փորձես համեմատականներ անցկացնել, որովհետև դու ավելի շատ աշխատում ես մեր արդ երկրի հայրենակիցների համար, ապա ո՞ն է տարբերությունը թեկուս նրանց պահանջկոտության, բծախնդրության եւ այլ հարցերի շուրջ։ Գիտեք ոնց, ես դա ասենք չի խանգարում, դա ավելի ինձ ոգևորում է։ Եվ իմ կարծիքով այդ պահանջը դա լավ բան է։ Դա թույլ է տալիս կոնկրետ ասենք ինձ որպես երգիչ, որպես արտիստ, ել ավելի շատ աշխատել եւ փորձել ասենք մաքսիմում ռեզուլտատը ստանամ իմ աշխատանքի եւ դրանով ներկայանամ իմ երկրպագուներին դիմաց։ Դա կարծում եմ շատ նորմալ է եւ ամեն ոնց ասեմ, ամեն կոնտինգենտ, ամեն լսող տարբեր քաղաքներում ինքը իր մոտեցումը ունի։
ես Հայաստանի երկրպագուների հետ դեռ չեմ կարող ասեմ, որ տենց մտերիմ, տենց ծանոթ եմ, քանի որ երկար տարիներ շարունակ ես եկել եմ Հայաստան, բայց ելույթներով այդքան շատ չէ, ինչքան ավելի աշխատանքային process-ներ ենք ունեցել այստեղ. So, սա իմ առաջի, կարող եմ ասեմ, քայլերից է ծանոթանալը Հայաստանի երկրպագուի հետ. Իսկ եթե փորձենք վերլուծենք, ապա ովքեր են հիմնականում գնահատում Կարեն Բոքսյանի ստեղծագործությունները եւ կատարումները, քո հիմնական հանդիսատեսը ովքեր է։ Հիմնական հանդիսատեսը, քանի որ ես ունեմ 4 ձայնասկավառակ եւ մեծամասն իմ երգերը ռուսերեն լեզվով են հնչում, մեծամասն ռուսախոս հայերն են եւ ոչ միայն, ասենք նախկին սովետական ռեսպուբլիկաների տարբեր քաղաքներից են ինձ գրում, Եվրոպա, Իսրայել, եւ դրանք ամբողջովին դա իմ fan base-ն է, այսպես ասած։ Լավ, Կարեն, ինչպես նշեցիր, քո երկաթանկում գերակշռում են ռուսերեն լեզվով երգեր։ Հետաքրքիր է, դու ցանկացած հարցազրույցում նշում ես, որ դու շատ կարոտում ես քո հայրենիքը։ Կարեն Բոքսյանը հայտնի է որպես ամենահայրենասեր երգիչներից մեկը։ Հետաքրքիր է, ինչու՞ ես կատարում հայրեն լեզվով երգեր։ Սիրով կպատասխանեմ այդ հարցին։ Ես դպրոցական տարիներից, ասենք, ռուսական կրթություն եմ ստացել եւ ապրել եմ մի քիչ, ասենք, բիոգրաֆիայից ասեմ, ծնվել եմ Թիֆլիս քաղաքում, շատ կար ժամանակ եմ ապրել Հայաստանում, որից հետո տեղափոխվել եմ Մոսկվա եւ այնտեղ սովորել եմ երաժշտական ուսումնարանում եւ հայերենի այդ երգի թեման արդեն մոտ մի 4 տարի խոսվում է, ինձ հարց են տալիս նույն միացյալ նահանգների հայ համայնքը, ինչու՞ չես երգում հայերեն, քանի որ դու հայերեն խոսում ես։ Գիտեք ոնց, ես պատրաստ եմ կատարեմ հայերեն երգ, բայց չեմ ուզում այնքան որ մի հատ երգ երգեմ։ Ուզում եմ մի հատ այնպես երգ լինի, որ դա լինի իմ ոնց ասած վիզիտնի կարտիճկեն, դա լինի իմ ոնց ասեմ Կարեն Բոքսյանի երգը, որ ամեն անգամ որ իմ երկրպագուն լսի, ինքը ճանաչի դա որպես իմ երգը։ Դրա համար չեմ վրազում, պետք է ոնց ասած էմոցիոնալ ես ապրեմ դրանով, որ այդ կարողանամ ես գրեմ, բայց եթե դաժե իմ երգը չլինի եւ ես չգրեմ, ես սիրով կկատարեմ, եթե երգը դուրս եկավ եւ ես պատկերացրեցի, ներշնչեցի ու զգացի, անպայման սիրով կկատարեմ ուրիշ կոմպոզիտորների գրած երգը։ Բայց արդյոք այս 4 տարվա մեջ այդ պահը չի եկել եւ այդ էմոցիաները այդ 4 տարվա մեջ զբաղված էի ճիշտ ասած ուրիշ պրոյեկտներով, իմ երրորդ ալբոմներ, երրորդ եւ չորրորդ ալբոմներով էի զբաղված, կատարեցի իմ առաջի անգլերեն լեզվով օֆիցիալ երգը եւ կարծում եմ արդեն հերթն է եկել, որ շատ շուտով ես կոնկրետ հիմա ճիշտ ասած անկեղծ եմ մնում, զբաղվում ենք այդ հայկական երգով, պրոստե ես սիրում եմ սյուրպրիզներ անել։ Самая прекрасная моя, только быть уверен должен я, что ты создана лишь для меня. Մի փոքր հետ գնանք եւ խոսենք քո ստեղծագործական գործունեությունից։ Երբ 1996 թվականին Կալիֆոռնիայի համալսարանից մեկի պրոֆեսորը հրավիրեց քեզ այնտեղ ուսուցանելու, դու միանգամից ընդունեցիր հրավերը եւ չնայած նրան, որ դու սովորում եւ ապրում ես Մոսկվայում, դու ընդունեցիր հրավերը, կարծես թե ընտրեցիր ավելի դժվար ու քարքարոտ ճանապարհը, ինչպես դու ես մեկ անգամ նշել, որոշեցիր ամեն ինչ սկսել զրոյից։ Ինչու՞, որովհետեւ դու քեզ այլտեղ չէիր պատկերացնում կապական։ Գիտեք ոնց, ես իմ, ասենք, իմ դիմաց կար երկու ընտրություն, որից մեկը կամ կոնսերվատորիան էր Չայկովսկու, կամ Գնեսինսկի ակադեմիան էր։ Մի անգամ էլ Ֆրանսիայում լինելով համերգներով մեր ուսումնարանի օրկեստրի հետ, ինձ պրոստը մոտեցավ մի հատ հայ տղամարդ եւ առաջարկեց, ասեց, պրոգրամայի մեջ տեսել եմ միայն հայկական ազգանունը քոններ, ասում է, կարող է ցանկություն կունենաս, ասենք, Ֆրանսիայում շարունակես քո ուսումը, մենք հայ համայնքը, մենք քեզ կօգնենք ինչ որ կարող ենք, եւ դա երրորդ տարբերակն էր։ Բայց որ իմ դասատուն Բուտովը Միացյալ Նահանգներից
վերադարձ Մոսկվա, առաջարկեց ինձ եւ ասեց, քո նվագած, ասենք, թեմա պիեսան լսել են Նորդրջում եւ իրենց դուրը շատ է եկել, կարող է ցանկություն ունենաս մեկնես միացան նանգներ, դա իմ համար իրոք շատ ինձ մեծ սուրպրիզ էր, եւ մինչեւ այսօր 17 տարի արդեն ես բնակվում եմ այնտեղ, եւ ինչ ասեմ, շատ դժվար էր լինելով մենակ, առանց որևէ բարեկամի, առանց որևէ ընտանիքի անդամ, բայց շատ ուրախ եմ, որ հենց այսպես ստացվեց եւ ես այցելեցի Միացյալ Նահանգներ, քանի որ իմ կյանքում մի նոր էջ բացվեց, որը որ իմ երկարվեստն է։ Я знаю, ты тигрица, поиграв со мною убежишь. Այցելելով Միացյալ Նահանգներ, դու սկսել ես աշխատել նաև որպես ավտոկայանատեղի հսկիչ, սակայն դա արել ես բոլորից գաղտնի, քո հարազատներից եւ բարեկամներից, որից հետո քո ընկերոջ հրավերով դու արդեն աշխատել ես ռեստորանում, այսինքն քո մասնագիտությամբ ես ինչ-որ մի տեղ աշխատել։ Այ հետաքրքիր է, եթե չլինեին այդ դժվարություններն ու խոչընդոտները, ինչ կունենայիր դու կամ չէիր ունենալ այսօր։ Անկեղծ լինեմ, ուզում եմ ձեզ ասեմ, որ այդ դժվարությունները ինձ միայն տվեցին այն պոզիտիվը եւ այն լավագույնը, որը որ ես այսօր կամ որպես Կարեն Բոքսյան։ Եթե ասենք մեկ-մեկ ասենք ես ինքս իմ մտքերով հետ եմ վերադառնում, ասենք 96-97 թիվ եւ մտածում եմ, ասենք, արդյոք եթե այդ դժվարություններով ես չանցնեի, որտեղ ես կլինեի կամ ինչ կլներ իմ կյանքում, բայց այդ ամեն մի այդ կյանքի դժվարությունը եւ այդ սիտուացիաները եւ այդ պահերը, որով որ ես անցա, ինձ բավականին շատ օգնեցին եւ ես չեմ ափսոսում, բացարձակապես, ասենք, նույն այդ մեքենաների լինելով մեքենաների պարկովշիկ, դա իրոք մի հատ շատ հետաքրքիր էր, հետաքրքիր պահ էր իմ կյանքում, եւ ոչ միայն, ասենք, էլի դժվարություններ են եղել, բայց դա ինձ շատ է օգնել, որպես անձ, որպես տղամարդ եւ որպես, ասենք, ավելի ռեալիստ, քանի որ մարդիկ, ես միշտ ասում եմ, ասեմ, եղեք շնորհակալ, այն ինչ որ դուք այսօր ունեք, իրոք ասեք շնորհակալ եմ, քանի որ կյանքը հենց հետաքրքիր բան է, որ այսօր ունես, վաղը կարող չունենաս, կամ ընդհանրապես։ Կարծես թե Ամերիկայում ապրող հայությունը բաժանվել է երկու բևեռների։ Մի մասը կարծում է, որ շատ հեշտ է Ամերիկայում բարձունքների հասնել, իսկ մյուս մասը կարծում է, որ բավականին դժվար է շքեղ եւ ճող կյանք վարել Ամերիկայում։ Հետաքրքիր է քո կարծիքը այնտեղի շարքային հայի մասին։ Մի մասը ես ավելացնեմ, կան բողոքող երրորդ տարբերակը, որ միշտ բողոքում են, անկախ ամեն ինչից, ասենք, ոնց է իրենց օրը անցնում, լավ է թեվատ, միշտ բողոքում են։ Ուրեմն ասեմ, որ Ամերիկայում ես դե հայ համայնքի տարբեր մասնագիտության մարդկանց եմ ճանաչում եւ, ասենք, եւ հպարտ եմ, որ իրենց ճանաչում եմ, քանի որ տարբեր օրինակներ եմ կարող եմ ձեզ բերել։ Ճանաչում եմ այն մարդկանց, ովքեր որ Հայաստանից մեկնել են Միացյալ Նահանգներ եւ զրոյից են սկսել իրենք իրենց կյանքը էմիգրացիայում եւ այսօր իրենք հասել են ամենա այնց բարձր level-ին, ասենք, բարձր արդյունքների, հա, ճիշտ եմ ասում։ Եվ կա նաև այն կատեգորիան, ովքեր որ հեշտ, ոնց ասեմ, իրենց թվում է, թե ամեն ինչ հեշտ է Միացյալ Նահանգներում, տարբեր ձևերով ինչ որ փողեր են աշխատում եւ այդ փողը գալիս եւ գնում է, եւ հետո իրանք մնում են ինչով, զրոյով։ Արդյոք երկար տարիներ աշխատելով եւ գործունեություն ծավալելով ԱՄՆ-ում, այսպես ասած, հնաբնակներդ փորձում եք օգնել ԱՄՆ ժամանած նորեկներին։ Ես իսկապես ստուդենտ տարիներին, երբ որ ապրում էի Նորդրիչ հանրակացարանում, համասարանի հանրակացարանում, իմ եւ իմ ընկերոջ, ոնց ասեմ, երկրորդ անունը 911, ձեվից ադինադին 911-ներ, որտեվ նոր ստուդենտներ, որ գալիս էին, երբ գալիս էին մեր համասարան, իրենք միշտ փնտրում էին մեզ, քանի որ մեզ, օրինակ, ոչ ոք, ասենք, խորուրդ չի տվել, սա կարող ես անես կամ սա պետք չի անել եւ այլն, բայց
մենք կոնկրետ երկուսով բոլորին փորձել ենք ինչ-որ ձեռք մեկնենք, ինչ-որ խորուր տանք, որ չսխալվեն, չշփոթվեն։ Ես հնարավորության չափ կոնկրետ ասենք իմ պրոֆեսիոնալ կարիերայի մեջ, ինձ շատ են գրում, շատ են դիմում Հայաստանից նոր մեկնող, ասենք, երաժիշտներ, երգիչներ։ Ես իմ բարի խորհուրդը միշտ փորձում եմ տամ։ Ինչով որ կարացել եմ, միշտ կողքերն եմ եղել մաքսիմումով։ Իսկ ինչին այսօր դու հասել ես եւ ունես այսօր։ Հետաքրքիր է միայն երկարվեստի միջոցով է, թե Կարեն Բոքսյանը փորձել է իրեն նաեւ այլ բնագավառներում։ Փորձել եմ, ունեցել եմ բիզնես, բայց 2006 թվականին որոշեցի, ինչ ասել, դուրս գամ այդ բիզնեսից, քանի որ ինձ դա ավելի սկսեց խանգարել իմ կարիերային, իմ երկարվեստին, եւ ես վերադարձա նորից, ասենք, իմ երկարվեստի մեջ, ու կարող եմ ասել, որ ես ուրախ եմ եւ գոհ եմ, որ զբաղվում եմ իմ սիրած գործով, եւ դա ռեզուլտատիվ է իմ համար։ Вот уходят море корабли, и уходит вдаль дорога белая, и слышен стон со всей земли. Любовь моя, ну что ты сделала? Вот уходят море корабли, и уходит вдаль дорога белая, и слышен стон со всей земли. Любовь моя, ну что ты сделала? Վերադարձալ սկսեցիր աշխատել եւ մինչ օրս էլ շարունակում է ստեղծագործել։ Սակայն հայ հանդիսատեսը ավելի շատ ճանաչում եւ հիշում է հին ստեղծագործությունները։ Ինչու՞, հնարավոր է, որ դու ես մեղավորը այս ամենի, քանի որ նույն կերպ չես ներկայացնում քո նոր ստեղծագործությունները։ Համամիտ եմ եւ այդ հարցի պատասխանը ասեմ, որ իմ առաջի ձայնասկավառակը, որը որ ճանաչվեց Կարեն Բոքսյանը որպես երգիչ, դա պարզվեց, որ իմ ամենահայտնի ձայնասկավառակն է մինչ այս օր, որի մեջ, ասենք, բավականին ճանաչված երգեր են կատարել՝ «Ты в моей душе всегда одна», «Вот уходит море корабли», «Моя мечта» եւ այլն եւ այլն։ Ու գիտեք ոնց, ինչպես երևի շատ երգիչներն են անցել այդ ճանապարհով, ես էլ առաջի ալբոմի այդ հաջողությունից հետո ընդունում եմ, որ մի քիչ, ոնց ասեմ, ռելաքս այդ պրոցեսը իմ մոտ էլ կատարվեց, որը որ սխալ էր, բայց ես 2003-ի Կարեն Բոքսյանը եւ հիմա 2014-ի Կարեն Բոքսյանը արդեն ավելի հասուն, ավելի հասկացող անձ եմ։ Ես ինքս եմ մտածել այդ հարցի շուրջ, թե ոնց ստացվեց, որ ասենք տենց կատարվեց, տենց պատահեց, հենց այդ իմ հարցի պատասխանը, որ իրավունք չունի յուրաքանչյուր արտիստը, յուրաքանչյուր երգիչ այդ հանգիստը, ոնց ասած, այդ ժամանակաշրջանում հնարավոր որ բիզնեսը ինչ որտեղ խանգարեց։ Կարող է եւ բիզնեսներ, հետո առաջի ալբոմի ուսպեխից հետո, որ արդեն միանգամից սկսվեցին հաջողությունից հետո, միանգամից սկսվեցին, ասենք, առաջարկություններ, ելույթներ, ասենք, մեկն էլ Եվրոպա, մեկն էլ այստեղ, տա-տա-տա, ժողովուրդը ճանաչեցին, ոչ թե ասենք ես աստղային այդ հիվանդությունը չունեմ կատեգորիկ, ովքեր էլ որ ինձ ճանաչում են, իրեն գիտեն, որ դա մի բան, որը իմ, ոնց ասած, ԴՆԿ-ի մեջ բացակայում է, քանի որ ի շնորհիվ իմ դասատուին Մոսկվայի, Գենադի Բուտովին, ինքը իմ այդ տարիներ շարունակ այդ դասը անցել է, եւ միակ պատճառներից մեկը կարող եմ ասեմ, որ դա էր, բայց հիմա ամեն ինչը արդեն վերադարձել է այսպես իր հունի մեջ, այսպես գնում է շարունակում անալ։ Եվ կարծես թե ձայնասկավառակի հաջողությունը մի փոքր խանգարեց, որովհետև ինչպես նշեցիր 2003 թվականի Կարենին դեռ հիշում են մինչ այսօր։ Եվ քեզ մոտ էսպիսի մի հետաքրքիր բան էլ կա, որ ինչպես նշեցին, քո երգերը երգում են բոլորը, սիրում են բոլորը, սակայն վիզուալ քեզ չեն ճանաչում։ Այ ինչ է կանում այս բացը լրացնելու համար, արդյոք ինչ որ քայլեր ձեռնարկվում են։ Ինչպես կասեր հայտնի դերասան Կուրավլովը Միմինո ֆիլմի մեջ, այդ Խաչիկյանը ես եմ։ Հիմա իմ պարագայում այդ Կարեն Բոքսյանը ես եմ, ով որ կատարել է տարիներ շարունակ այդ երգերը, անուններով, որ ասենք, ասեմ, նույն մամայի երգը, «Мама, я люблю тебя», ասենք, նույն Արավայվայ երգը, «Я живу в краю родном, Արավայվա», ու այդ բոլոր երգերը, ասենք, ես ինքս եմ գրել դրանք, այդ երգերը, երգի հեղինակը ես եմ։ Եվ ճանաչելու համար
միակ խնդիրներից մեկը ես կարող եմ ասեմ, որ տեսահոլովակի բացակայությունը։ Չէ, տեսահոլովակներ ունեմ, նույն արավայվայ տեսահոլովակ ունի, նույնը։ Չէ, շատ քիչ են տեսահոլովակները համեմատած քո երկացանկի։ Ավելի կասեի երևի ռոտացիայի, ցելե ռոտացիայի կամ ցելե ներկայանալու խնդիրներ, հետո ես մի քիչ ինձ երևի ավելի սենց դիստանցիայով պահում, միգուցե համեստություն է անում, բայց հասկացա, որ մեր բնակավարում այդ համեստությունը շատ ժամանակ խանգարում է։ Իսկ միգուցե ներկա պահին քեզ դա այդքան էլ պետք չէ, որովհետև այսպես թե այնպես առաջարկները լինում են, հրավերները լինում են, եւ այս դեպքում քեզ համար այդքան էլ կարևոր չէ, որ ոչինչ որ դեմքով չճանաչեն, կարևորը հրավերներն ու առաջարկները լինեն, եւ դա շատ կարևոր է, շատ կարևոր է իմ համար, եւ ասեմ, որ ես միշտ ուզեցել եմ, որ Հայաստանում ասենք ավելի շատ իմ կլիպերը ցույց տան, եւ ավելի շատ Միացյալ Նահանգներում շատ են ցույց տալիս, ասենք հերոստանգերություններ, հերոստալիկներով շատ են ցույց տալիս, բայց Հայաստան հիմա արդեն նոր սկսել են ավելի շուտ շուտ ցույց տալ, եւ ռադիոյով եմ լսել երկերես։ Я живу в краю родном, Аравай, вай, вай, горы снежные мой дом, Аравай, вай, вай. Կարեն, այսօր շատ ռեստորանային երգիչներ կատարում են քո երգիչները տարբեր միջոցառումների ժամանակ։ Հետաքրքիր է լսել քո վերաբերմունքը այս ամենին։ Քեզ դուր գալիս է թե ոչ։ Դա իմ համար նորմալ է, շատ նորմալ երևույթ է, եւ ես ուրախ եմ, որ իրենք կատարում են իմ երգերը, դա նշանակում է, որ երգի պահանջը կա։ Եվ Մոսկվայում այս վերջերս ռեստորանում մենք հրավիրված էինք, եւ իմ կոլեգաներից մեկը մոտեցավ ինձ եւ ասել, շատ շնորհակալ եմ քեզ, քանի որ քո երկերով ես, ասենք, բավականին շատ եմ օգտվում քո երկերից, եւ դա ոնց ասած թույլ է տալիս նույն իմ կոլեգային ֆինանս ձեռք բերել, աշխատել փող։ Ես կատեգորիկ խնդիր չունեմ, անկեղծ եմ ասում, դա իմ համար լավ նորմալ բան է։ Ես էլ եմ լինելով, ասենք, տարիներ շարունակ աշխատել եմ տարբեր, ասենք, կլաբերում, ռեստորաններում Լոս Անջելեսում, ես էլ եմ կատարել ուրիշ երգիչների, իմ կոլեգաների երգերը։ Եվ քանի որ շատ դժվար է ֆինանսական առումով Կարեն Բոքսյանին տեսնել Հայաստանում տարբեր միջոցառումների ժամանակ, Կարենը թողնում է, որպեսի երգեն, եւ գոնե այդ ձևով հանդիսատեսը վայելի ետ։ Ես անկեղծ եմ, ես շատ ուրախ կլինեմ, որ այլ հաճախակի գամ Հայաստան։ Բնականաբար տարբեր երկրներում տարբեր կերպ է վարձատրվում։ Արդյոք հայաստանյան հրավերներից ստացած հոնորարները էապես տարբերվում են։ Իհարկե, չենք ակնկալում, որպեսի նշես գումարի հստակ չափը, բայց այնուամենայնիվ հույս ունենք, որ փակագծերը ինչ-որ մի չափով կբացես։ Դե տարբերությունը այդքան շատ չի կարող լինի, քանի որ երբ Միացյալ Նահանգներից են գալիս, ասենք, տարբեր երկրներ, Փարկասո այսօր ժողովուրդը հնարավորություն ունի, եթե կանչում են, ասենք, որոշ արտիստի, իրենք պատրաստ են այդ գումարը վճարել թե ինձ, թե իմ կոլեգաներին, եւ չէ ասի, որ շատ է տարբերվում կոնկրետ Հայաստանի այդ հրավերքի հետ կապված գումարը։ Всё остальное секрет фирмы։ Լավ, Կարեն, մի փոքր խոսենք անձնականից, որը շատ կհետաքրքրի հանդիսատեսին։ Քո կողքին ունենալով բազմաթիվ կանայք, դու բազմիցս նշել ես, որ քո միակը պետք է հայուհի լինի։ Այո։ Հետաքրքիր է, ինչ ես տեսել արտերկրի աղջիկների մոտ երկար տարիներ նրանց կողքին ապրելով։ Ինչը որ չկա հայուհիների մոտ, կամ հակառակը։ Ես կրկնեմ, բայց ուզում եմ ասեմ, որ ծնվել Թիֆլիսում, ասենք, կար ժամանակ Հայաստանում ապրել, Մոսկվա տարիներ շարունակ, եւ Միացյալ Նահանգներ, ապրելով Միացյալ Նահանգներում, ես, քանի որ այնտեղ եմ ավելի զարգացրել իմ հայերենը, ես խոսում եմ հայերեն, ասենք, ավելի լավ, քան ես խոսում եի, ի շնորհիվ հայ համայնքին Լոս Անջելես քաղաքի, եւ ես ահա որ պատրիոտ եմ, երբ որ, ասենք, որտեղ էլ որ ես երկել եմ, որտեղ էլ որ ես ներկա եմ գտնվել տարբեր բեմերում, իմ ազգանունը Յանը պետքա միշտ շեշտվի։ Այո, եւ
իմ կողքի անձի հանդեպ կարող եմ ասեմ, ես միշտ ձգտել եմ ու ուզեցել եմ, որ իմ կողքի ընկերը լինի հայուի, ինչու, որ իմ ազգի տրադիցիան պահպանվի և շարունակվի։ Ուրիշների հանդեպ ասենք ես խնդիր չունեմ, տարբեր ազգերի հետ, ասենք ծանոթացել եմ, տեսել եմ իրենց դաստիարակությունն եմ տեսել ու ասեմ, որ շատ նման բաներ եմ ես տեսել մեր կոնկրետ հայերիների մոտ, բայց նույն ժամանակ ես միշտ ասենք ավելի ասենք հասուն տարիքում հասկացա, որ իմ կողքը պետք է լինի իմ ազգի հայ աղջիկը։ Կարեն, բայց բացառել հնարավոր չէ, քանի որ հնարավոր է լինի ժամանակ եւ տեսնես սիրահարվես այլ ազգի աղջիկա եւ ինչպես ասեն ամերիկացիները, never say never, երբեք։ Դու կհրաժարվես նրանից միայն այն բանի համար, որ նա հայ չէ եւ յան ազգանունը չի կրում։ Եվ մի գուց արդեն կա քո կողքին այդ հայուհին, որը կստիպի վերջապես կարտնացնի քո էմոցիաները եւ մենք կլսենք այն հայերեն երգերը, որը որ դու խոստացած։ Ես ինքս շատ ուրախ կլինեմ, որ այդ անձը իրոք արտնացնի իմ մեջ այդ էմոցիաները, քանի որ դա շատ կարևոր է իմ համար։ Պաստորեն, կա այդ անձը մնում է արտնացնի այդ էմոցիաները։ Դեռ հարցական է, հարցական է, բայց հույսով եմ դա շուտով կկատարվի եւ իմ կյանքում, քանի որ ինչու՞ չէ, ես էլ եմ ընտանիքը շատ եմ սիրում եւ նվիրված եմ ընտանիքիս եւ կուզենամ, որ մի նոր էջ սկսվի իմ կյանքում, ես ստեղծեմ իմ ընտանիքը։ Լավ, Կարեն, մեկ անգամ նշել ես, որ երբեք չես բավարարվում այն ամենով, ինչին որ հասել ես։ Դու այսօր ունես, կարծես թե ամեն ինչ բարեհաջող կյանք վարելու համար, ունես քո աշխատանքը, հավատարիմ երկրպագունները եւ իհարկե այդ աշխատանքին համարժեք ֆինանսական միջոցներ։ Նաեւ արդեն կողքի ընկերուհին։ Ես հարցական չեմ ուզում ավելացնել, քանի որ շեշտեց հարցականը։ Հետաքրքիր է, Կարեն Բոքսյանին էլ ինչն է պակասում լիարժեք կյանք վարելու համար։ Կարեն Բոքսյանին կարծում եմ վաղն է, որ Կարեն Բոքսյանը ստեղծի իր ընտանիքը, եւ Կարեն Բոքսյանը շատ է սիրում երեխաներ, դրա համար յուրաքանչյուր տղամարդ կարծում եմ կուզենա վայելի այդ պահը, երբ կլսի իր զավակի ձայնը։ Իսկ հնարավոր է, որ այդ նորաստեղծ ընտանիքով Կարեն Բոքսյանը մշտապես բնակություն հաստատի Հայաստանում։ Ես իմ համար ասենք դա կարող է, դա հնարավոր, ինչու՞ չէ, հնարավոր է։ Միգուցե դա էլ կարող է իմ կյանքում վաղը լինի, որ ես վերադառնամ Հայաստան։ Ինձանից ամեն ինչ է սպասելի։ Ես կամ Հայաստանում կարող եմ, կամ կարող է մի նոր ինչ-որ մի հատ լրիվ Եվրոպայում կարող է ապրեմ, չգիտեմ։ Եվ վերջ-վերջո կարևոր չէ, թե որտեղ լինես, կարևորը շարունակես ստեղծագործել եւ դրական լիցքեր տաս այն մարդկանց, ովքեր հետևում եւ սիրում են քեզ։ Այո, այո, ինչքան հնարավորություն ունեմ, միշտ պատրաստ եմ սիրով։ Շնորհակալ ենք քեզ, Կարեն, մեր հրավերն ընդունելու համար, կսպասենք քեզ նոր լիցքերով, նորություններով եւ միգուցե վերջապես այդ հարցականը դառնա հաստատուն որոշում եւ արդեն, ինչպես նշեցիր, կազմես քո ընտանիքը եւ Շատ-շատ շնորհակալ եմ, ես էլ ուզում եմ ցանկանամ ձեզ եւ բոլորին հայրենակիցներին, որ լինեք լավ, լինեք առողջ, բարի եւ հույսով եմ, որ հաջորդ անգամ տեսնվենք կրկին անգամ հայրենիքում, ավելի հաճախակի կփորձեմ մեկնեմ այստեղ։ Միշտ հանդիպում։ Շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ։ Մեր այսօրվա տեսքն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Ագա Քանքանյան Image Studio-ին։ Image Studio-ն ոճաբանդի մարդար Ագա Քանքանյանի ղեկավարությամբ հանդիսանում է միակը Հայաստանում, որտեղ լիարժեք արտաքին գեղեցկություն ապահովելուց բացի գործում են նաև կոսմետոլոգիական ծառայություններ, որոնք իրականացվում են ժամանակակից լավագույն սարքավորումներով։ Հասցե Իսահակյան 14։ Այսօր այսքան է, մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պայլ հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում Pop-Art-ն է, կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր Hi Art Online, կերպարվեստի եւ աճուրդի կենտրոն։
Հայարտ օնլայն նախագիծը եւ ԱԱ աուկցիոն կերպարվեստի աճուրդի կենտրոնը ներկայացնում են կերպարվեստի դասական աճուրդ։ Աճուրդը կկայանա ապրիլի 19-ին Ոսկե դար պատկերասրահում։ Հասցե Սպենդիարյան 5։ Լոտերն արդեն ցուցադրվում են։